Հայաստանում խելացի գյուղատնտեսությամբ զբաղվող ֆերմերները փորձում են թվայնացնել իրենց բիզնեսը։ Enterprise Armenia հիմնադրամը ծրագիրն իրականացնում է Եվրամիության ֆինանսական աջակցությամբ։ Արդեն ստեղծել են խելացի գյուղատնտեսության առցանց հարթակ, որտեղ կգործակցեն թե Սևծովյան ավազանի տարածաշրջանի ֆերմերները, թե նորագույն թվային տեխնոլոգիաներ առաջարկողները։ Հարթակը հագեցած է բավականին հարուստ գործիքակազմով, որը հնարավորություն է տալու խելացի գյուղատնտեսության ներկայացուցիչներին եւ անդրսահմանային կապեր հաստատել մյուս երկրների նմանատիպ թե գործարարների, թե ֆերմերների, թե տեխնոլոգիա առաջարկողների եւ փնտրողների միջեւ եւ միևնույն ժամանակ համալիր գիտելիք է տրամադրելու ոլորտի ներկայացուցիչներին։ Ինչպես տեխնիկան համադրել թվային ծրագրերի հետ բաց դաշտում ոռոգման համակարգի հեռակառավարման փորձը Հայաստանում արդեն կիրառել է ծրագրային մշակմամբ զբաղվող ընկերություններից մեկը։ Օգտատերը կարող է հեռախոսով, ինտերնետային վեբկայքի միջոցով ամբողջ իր ոռոգման պրոցեսը կառավարել առցանց, այսինքն տնից, դրսից, հանգստի տեղից։ Մեկ այլ ընկերություն էլ առաջարկում է ջրի խնայողության իր գիտական մշակումը, ակվասորս նյութը, որ թարգմանաբար նշանակում է ջրի աղբյուր, ըստ էության ոռոգումը կրճատում է 60%-ով։ Ինքը կուտակում է ջուրը օդից, ջրից, ոռոգումից, շաղից, վերադարձնում է, պահում է, պաշարում է ջուրը իր մեջ և վերադարձնում է բույսին։ Մասնագետները վստահ են գյուղատնտեսությունում թվային ծրագրեր իրագործելով այն կդառնա ավելի մատչելի եւ արդյունավետ։ Խելացի անասնագոմերի միջոցով կարողանում ենք լիովին վերահսկել թե կաթի արտադրությունը, թե կթի գործընթացը, թե որակի վերահսկողությունը շատ ավելի էֆեկտիվ եւ արդյունավետ դառնում եւ միևնույն ժամանակ ավելի քիչ ծախսատար։ Հայաստանում խելացի գյուղատնտեսությամբ զբաղվող շուրջ 100 ֆերմեր կփորձի գործընկեր գտնել Հունաստանում, Վրաստանում, Բուլղարիայում, Մոլդովայում եւ Ռումինիայում։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։